Բարև սիրելի հայրենակիցներ, այսօր արդեն մայիսի 29-ն է եւ այս հաղորդման ընթացքում հիմնականում խոսելու ենք միջազգային կարևոր իրադարձություններից։ Վերնագրից տեսնում եք մեր գլխավոր թեման, բայց միայն այդ հարցը չէ, որ քննարկելու ենք հիմա Ուկրաինայի շուրջ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունենում, հետաքրքիր տեղեկություններ կան ԱՄՆ-ի եւ Իրանի միջև տեղի ունեցող այդ բանակցություններից, այսինքն կարևոր նոր նշանակավոր տեղեկություններ ունենք եւ այդ հարցերն ենք մենք հիմա այս հաղորդման ընթացքում քննարկելու։ Հայաստանի մասով մեծ հաշվով ոչինչ չկա քննարկելու, սակայն կարևոր մեկ տեղեկություն ենք ստանում, որ Ադրբեջանը կրկին գիշերը արդեն մայիսի 29-ին կրակել է Սյունիքի շրջանի Խոզնավար բնակավայրի ուղությամբ, ինչի արդյունքում վնասվել է բնակելի տուն։ Երևի նրանք այդ կերպ փորձել են մթագնել տոնական միջոցառումները Հայաստանում, հիշենք, որ նաև Լաչինում Ադրբեջանի նախագահը, Պակիստանի վարչապետը եւ Թուրքիայի նախագահն էին գտնվում եւ դա եւս պետք է կապել դրա հետ։ Ու շատ կարեւոր է, որ Հայաստանի արտգործնախարարությունը արձագանքի այս կոնկրետ միջադեպի մասով, ասելով, որ այդ պրովոկացիան կազմակերպված էր այն պահին, երբ որ Ադրբեջանի նախագահը, Թուրքիայի նախագահը եւ Պակիստանի վարչապետը գտնվում էին ոչ հեռու այն վայրից, որտեղից որ ադրբեջանցիները կրակել են Սյունիքի ուղղությամբ եւ եթե մենք վերցնենք կիլոմետրերով, իրոք շատ մոտ է։ Մենք շատ լավ գիտենք, թե որքանով մոտ է Սյունիքը, այսինքն կապած է Սյունիքը Լաչինին։ Հիմա անցնենք միջազգային կարևոր հարցերի քննարկմանը եւ այստեղ ամենակարևոր հարցը ես առաջ եմ բերել առաջին պլան այն է, որ Ռուսաստանի ատոմային օբյեկտների շուրջ մեծ, շատ աննախադեպ արտահոսք է տեղի ունեցել 2 միլիոն հաստատղթեր մանրամասն նկարագրություններով, նկարներով ատոմային օբյեկտների եւ ինչ որ փոփոխություն է տեղի ունեցել վերջին փոփոխություններով այդ բոլոր տվյալները հայտնվել են համացանցում, դա արդեն հասանել է նաեւ միջազգային մամուլի համար, այս մասին է գրել գերմանական Շպիգելը եւ մանրամասն ներկայացրել է, թե ինչ տեղեկություններ են հայտնվել բաց համացանցում եւ դա ոչ թե հատուկ ծառայությունների աշխատանք է, այլ անզգուշության հետևանքով Ռուսաստանի Դաշնության տարբեր մարմինների կողմից այդ հրապարակումները եղել են համացանցում, տենդերների հետ կապված հրապարակումների պատճառով այդ ամենը հայտնվել է համացանցում։ Ինչի մասին է խոսքը, թե որտեղ են տեղակայված օրինակի համար ատոմային նորագույն օբյեկտներ, ինչ փոփոխություններ են այնտեղ իրականացվել, հատկապես Օրենբուրգում տեղակայված ատոմային օբյեկտների մասին շատ մանրամասներ կան, նույնիսկ շենքի կառուցվածքի մասին, նույնիսկ ներսի կառույցների մասին, դատչիկների տեղադրման մասին, սպորտային դահլիճների մասին, թե ինչ են ուտում, ինչ են խաղում զինծառայողները, ինչ ռեժիմով է տարվում ամեն տեսակի աշխատանք, այսինքն մանրամասն ամեն ինչ հստակ նկարագրված է այդ փաստաթղթերում 2 միլիոն կոնկրետ տվյալներ, 2 միլիոնի հասնող կոնկրետ տվյալներ մանրամասն հրապարակվել է համացանցում, որպեսզի ավելի մանրամասն հասկանաք, թե ինչ է տեղի ունեցել, ես պետք է կրկին միացնեմ արհեստական բանականության միջոցով այդ հաղորդագրությունը, որը որ ես փորձել եմ հավաքել, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե ինչի մասին է խոսքը։ Աննախադեպ արտահոսք։ Ինչ գաղտնիքներ բացահայտվեցին ՌԴ ատոմային ներուժի մասին։ Այո, տեղեկություն է հայտնվել ռուսական ռազմական միջուկային օբյեկտներին վերաբերող տվյալների լայնածավալ արտահոսքի մասին։ Դանսպոչ, Դանիա, Գերմանիա հրատարակությունները հայտնել են, որ հանրային տվյալների բազայում հայտնաբերվել է ավելի քան մաղը միլիոն փաստաթղթերի հսկայական զանգված, որոնք բացահայտում են ռուսական միջուկային զենքի համալիրի ընդլայնման եւ արդիականացման վերաբերյալ տեղեկություններ։ Արտահոսած նյութերի թվում կան Օրենբուրգի մարզի Յասնի քաղաքի մոտ գտնվող ռազմավարական նշանակության հրթիռային զորքերի բազաների մանրամասն գծագրեր։ Այս բազաները հագեցած են գերձայնային ավանգարդ սահող բլոկով, ռուսական միջուկային զենքի առաքման ամենաառաջադեմ համակարգերից մեկով։ Շինարարական պլաններ, անվտանգության համակարգերի սխեմաներ եւ նույնիսկ օբյեկտների ներսում պատերի վրա գրությունների մանրամասներ, ինչպիսիք են կանգնիր, շրջվիր, արգելված գոտի, ռազմական երթում,
և կոշիկի խնամքի կանոններ։ Տեղեկություններ էներգահամակարգերի, ՏՏ համակարգերի, ազդանշանային համակարգերի կոնֆիգուրացիաների, սենսորների տեղադրման և արտաքին սպառնալիքներին դիմակայելու համար նախատեսված ամրացված կառույցների մասին։ Նույնիսկ զինվորների հանգստի համար նախատեսված իրերի ցուցակներ, ներառյալ սպորտային սարքավորումներ և սեղանի խաղեր, ինչպիսիք են շախմատը և շաշկին։ Հաղորդվում է, որ չնայած Ռուսաստանի կողմից ռազմական գնումների կանոնների խստացմանը և միայն հաստատված ներքին կապալառուներին հասանելի փակ տվյալների բազայի ստեղծմանը, պաշտպանական շինարարության համար պատասխանատու պաշտոնյաները շարունակել են գաղտնի փաստաթղթեր գցել հանրային մրցույթներին։ Այս արտահոսքը համարվում է աննախադեպ և մանրամասն պատկերացում է տալիս ռուսական միջուկային ներուժի և դրա արդիականացման մասին։ Ինչպես լսեցիք, սիրելի հայրենակիցներ, այստեղ ներկայացված էր մանրամասն, թե ինչ հիմնականում բացահայտում է եղել այդ ամենի շուրջ, բնականաբար 2 միլիոն տեղեկություն այդտեղ չէր պարունակում, ես պատկերացնում եմ, թե ինչ ծավալի տեղեկություններ կան, բայց ամենակարևորը, որ ինժեներական կառուցվածքը, տեղակայման վայրերն են հայտնի դարձել ամբողջ աշխարհին։ Սա շատ մեծ հարված է Ռուսաստանի Դաշնության ատոմային զորքերին, շատ լուրջ խնդիր Ռուսաստանի Դաշնության համար։ Բայց անցնենք մնացած հարցերի քննարկմանը։ Տեղեկություններ կա, որ բանակցությունների երկրորդ փուլը Ռուսաստանի և Ուկրաինայի միջև կրկին տեղի կունենա Ստամբուլում արդեն հունիսի 2-ին։ Ըստ Սերգեյ Լավրովի, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի, նրանք արդեն հուշագիրը մշակել են իրենց պահանջների և դրանք կներկայացնեն ուկրաինական կողմին։ Կարևոր է այստեղ նշել, որ Ուկրաինան արդեն ներկայացրել է այս հարցի շուրջ նաև հայտարարությամբ է հանդես եկել Դոնալդ Թրամփը, ասում է, որ 2 շաբաթների ընթացքում փաստացի շատ բան է հայտնի դառնալու, անհրաժեշտության դեպքում ինքը ևս կհանդիպի Պուտինի և Զելենսկիի հետ, եթե իհարկե Պուտինը ցանկանա։ Արդեն Դոնալդ Թրամփը և Զելենսկին հստակ հասկացնել են տալիս, ոչ թե հասկացնել, այլ բաց հայտարարում են, որ իրենք պատրաստ են հանդիպել Վլադիմիր Պուտինի հետ, բայց ահա Վլադիմիր Պուտինը միշտ խուսափում է այդ հանդիպումներից եւ փաստացի Դոնալդ Թրամփի հայտարարությունից դուրս է գալիս, որ նա 2 շաբաթ եւս սպասելու է, մինչեւ անցնի արդեն կոնկրետ գործողությունների, բայց ինքը կրկին հայտարարություն է արել եւ ասել է, որ ինքը հիասթափված է Ուկրաինայի շուրջ տեղի ունեցողից ու նա շարունակում է գաղափար ասելով, որ այլևս չի կարող ասել Պուտինը ուզում է ավարտել այս պատերազմը, թե չէ։ Հիշում եք, նախկինում նա ասում էր, որ ինքը համոզված է, որ Պուտինը ուզում է ավարտել պատերազմը, հիմա ասում է, որ համոզված չեմ, որ Պուտինը ուզում է ավարտել այս պատերազմը։ Եվ Թրամփին հարցրել են, թե ինչի ինքը պատժամիջոցներ չի մտցնում Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, ու Թրամփը պատասխանել է, որ ես գործարքին չեմ ուզում ուղղակի վնասել։ Եվ Թրամփը շարունակելով միտքը կրկին ասում է, որ ինքը լուրջ հիասթափություն է ապրել, տեսնելով, թե ինչպես են սպանվում մարդիկ Ուկրաինայում, մի քանի օր առաջ տեղի ունեցածի մասին է խոսքը, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը դրոներով եւ հրթիռներով հարվածել էր ուկրաինական տարբեր քաղաքների, եւ նա ասում է, որ այդ ամենը տեղի ունեցել բանակցությունների մեջտեղում ու ինքը շատ հիասթափված է։ Իրոք Թրամփի հայտարարություններից հստակ է դառնում, որ ինքը շատ վիրավորված է, որ այդ հեռախոսազրույցից հետո իր եւ Պուտինի միջև այդպիսի քայլի է դիմել Վլադիմիր Պուտինը։ Լավրովը մեկնաբանել է Ֆրիդրիխ Մերցի Գերմանիայի կանցլերի հայտարարությունները եւ որոշումները աջակցել Ուկրաինային եւ օգնել Ուկրաինային ստեղծել հերահար հրթիռներ։ Նրա խոսքերով Գերմանիան սահում է նույն ճանապարհով, որը որ տանում է դեպի անդունդը, արագ ձևով տանում է դեպի անդունդը եւ փլուզում։ Այսինքն Գերմանիային փաստացի ինչ որ միտեղ սպառնում է Սերգեյ Լավրովը, որ այդ ճանապարհը տանում է ձեզ դեպի փլուզում եւ դեպի անդունդ։ Այստեղ կարևոր է նշել, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի մասով 3 հեռախոսազրույց է տեղի ունեցել Հական Ֆիդանի եւ Լավրովի միջև, նոր էին հանդիպել, 1 օր էր անցել, երևի շատ են միմյանց կարոտել, կրկին իրար են զանգահարել եւ քննարկել են ռուս-ուկրաինական կարգավորումը, բայց եթե լուրջ բավականին հետաքրքիր գործընթացներ են սկսվել, քանի որ ոչ միայն Լավրովը խոսել է Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի հետ, այլ նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ եւ կոնկրետ քննարկման թեման եղել է Ուկրաինան, այդ բանակցությունները, որոնք որ կարող է հունիսի 2-ին տեղի ունենան Ստամբուլում, եւ այդտեղ Ռուսաստանի Դաշնությունը պետք է ներկայացնի իր մոտեցումները, Ուկրաինան, ինչպես արդեն նշեցի, ներկայացրել է իր մոտեցումները եւ դրա համար Թրամփն էլ խոսում է այդ 2 շաբաթների մասին եւ եթե
հնարավոր լինի, պատրաստ է նաև հանդիպել Վլադիմիր Պուտինի եւ Զելենսկիի հետ, որպեսզի վերջ տան այդ պատերազմին։ Այսինքն կարծես թե Ամերիկայի Միացյալ Նահանգները վերջին շանսն են տալիս Ռուսաստանի Դաշնությանը, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը ավարտի այս պատերազմը եւ 2 շաբաթների ընթացքում իրենց համար ամեն ինչ վերջնական պարզ է դառնալու։ Դա առավելագույնը, կարծում եմ, շատ բան նաև պարզ կդառնա արդեն հունիսի 2-ից անմիջապես հետո։ Այստեղ կարևոր է նշել, որ գերմանիական Շպիգելի հաղորդմամբ Զելենսկին կիսատ է թողել իր այցը Գերմանիա եւ շտապել է Ուկրաինա, քանի որ ռուսական զորքերը ըստ Շպիգելի անցել են հարձակման Սումիի շրջանում, կուտակելով 50,000 զորք, չնայած որ ուկրաինական կողմը հերքում է այդ ամենը, ասելով որ այդ ամենը իրականում այդպես չէ, ճիշտ է, մեծ վտանգներ է հիմա ստեղծվել Սումիի շրջանի համար, որտեղ որ Ռուսաստանի Դաշնությունը մեծ կուտակումներ է իրականացրել եւ բավականին բարդ է իրավիճակը, բայց այդպես էլ չէ, ինչպես որ ներկայացնում է ամեն ինչ Շպիգելը։ Սա կարևոր է նշել, որ գիշերը շատ լուրջ դրոնային հարձակման է ենթարկվել Մոսկվան։ Զելենսկին փաստացի նշել է, որ դա պատասխանն է անցած օրերի հարձակման ռուսական եւ պետք է նշել, կարևոր է այստեղ նշել, որ ռուսական ՀՕՊ-ը շատ բարդ իրավիճակում է հայտնվել եւ ոչ բոլոր դրոներին է կարողացել խոցել, այնքան շատ մեծ քանակի դրոներ են հարձակվել Մոսկվայի վրա, որ մեծ խնդիրներ է դա ստեղծել հակաօդային Ռուսաստանի հակաօդային պաշտպանության համար։ Ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր հիմա իրադարձություններ են տեղի ունենում ռուս-ուկրաինական պատերազմի շուրջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մասով հետաքրքիր մեկ տեղեկություն եմ ուզում կիսվել ձեր հետ, որ այդ տարիֆային պատերազմների մասով ֆեդերալ դատարանը որոշում է կայացրել, որ Թրամփը չարաշահել է իր իրավունքները եւ ինքը իրավունք չուներ այդպիսի տարիֆներ սահմանել երկրների դեմ եւ այդպիսի բանակցություններ վարել, դա նման հնարավորություն ուներ միայն կոնգրեսը, ճիշտ է արդեն բողոքարկել է Թրամփի վարչակազմը այդ դատարանի որոշումը, բայց շատ հետաքրքիր եւ կարեւոր տեղեկություն է սա, որ ֆեդերալ դատարանը Ամերիկայի Միացյալ Նահանգների փաստացի անօրինական է ճանաչում Թրամփի այդ որոշումները եւ ասում է, որ Թրամփը չարաշահում է իր լիազորություններով։ Մեկ այլ հետաքրքիր տեղեկություն կա Իրանի շուրջ։ Իրանի պաշտոնյաները նշում են, որ Իրանը չի բացառում, որ միջուկային իրենց օբյեկտներին ամերիկյան տեսուչներ մուտք գործեն, եթե ձեռք բերվեն պայմանավորվածություն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ապահովեցնեն Թեհրանի ունեցվածքը, ակտիվները, որոնք որ նա ունի տարբեր այլ երկրներում, եւ դրա դիմաց պետք է Իրանը 1 տարով պետք է դադարեցնի ատոմի հարստացումը եւ ամերիկյան տեսուչները պետք է մուտք գործեն օբյեկտներ։ Բայց նույն ժամանակ այդ պայմանավորվածությունների մեջ հստակ պետք է նշված լինի, որ Իրանը իրավունք ունի խաղաղ ատոմային էներգետիկա զարգացնելու եւ 1 տարի անց կվերադառնա այդ ծրագրերին, բնականաբար ոչ ռազմական տեսանկյունից, այլ կոնկրետ քաղաքացիական նպատակների համար։ Այդ վերջի տեղեկությունը միջայլոց ոչ թե Իրանի պաշտոնյաներն են հաղորդում, որ Իրանը 1 տարով կարող է դադարեցնել ատոմի հարստացումը, այլ կոնկրետ Reuters գործակալությունն է այդ մասին խոսում, որ հնարավոր է նման սցենար։ Եվ վերջում կարևոր է կարծում եմ նշել, որ Թուրքիայում ցույցերը շարունակվում են 3 մայիսի 28-ին Ստամբուլի Էսենլեր շրջանում մեծ տասնյակ հազարանոց ցույց է տեղի ունեցել եւ հստակ այդ ցույցի ժամանակ ընդդիմադիր ուժի ներկայացուցիչը նշել է, որ բոլոր խնդիրների պատճառը 1 մարտ եւ եթե այդ 1 մարտը 1 անձը հեռանա, ամեն ինչ իր տեղն է ընկնելու Թուրքիայում։ Ասածս այն է, որ Թուրքիայում, հատկապես Ստամբուլում մեծ ցույցերը շարունակվում են։ Ճիշտ է, բավականին դժվարացել են այդ ցույցերը, քանի որ ոստիկանությունը հաճախ շատ դաժան ձևով ցրում է, ձերբակալում է նաեւ լարագրողների, բայց ինչպես մենք տեսնում ենք, այդ ցույցերը այնուամենայնիվ Ստամբուլում ընթանում են։ Այս պահի դրությամբ այսքանը, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ կրկին բաժանորդագրվելու անհրաժեշտության մասին, նաեւ լայքերի կարեւորության մասին, գրեք ձեր կարծիքը մեկնաբանությունների մեջ, նաեւ եթե հնարավոր է կարող եք կիսվել ձեր սոցիալական ցանցերով, հատկապես Facebook-ով մեր այս հաղորդմամբ։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։